Дорогой Деспан, Хайстан и Анапедучан, Тиар Вооружен Нарсисян, Шат Сирили Хайрина Кистеч, Айсур, Мельхамаки, Спокрамаки, Нерикал Цишнеров, Авак Филинг, Лондони, Нагуин Хайе Герецум, Суд Сартисе Герецум, Мельхоку Парк Катарелу, Եվ խնկելու հիշատակը այն հայորդիների, որոնք իրենց կյանքը զոհաբերեցին հատկապես անցած տարի Արցախի և Հայաստանի դեմ զանձազարծված պատերազմի ընթացքին։ Երբ պատերազմը սկսեց, մեր համայնքը արդեն հուլիս ամսից ինչ-որ չափով ակտիվացել և համախմբել էր։ Պատերազմի բոթը անմիջապես միավորեց մեզ, համախմբեցինք և գրեթե բոլորը անկախ իրենց ունեցած դիրքից, հանգամանքից, զբաղվածության աստիճանից, բոլորը համախմբեցին և լցվեցին հայրենիքին արժանդակելու գործին, ինչով կարող էին, նյութապես, բարոյապես, գրելով, խոսելով, իրազեկելով, Հայաստան մեկնելով, բոլորս լցված էինք վճռականությամբ, որ պիտի պատերազմը արագ ավարտ ունենա և մենք պիտի հաղթանանք Երդեն։ Ցավոք սրտի և հաղթանակը և պարտությունը կյանքի մի մաս են կազմում և այսօր մենք բախվեցինք այդ դաժան իրականությանը, երբ կորցրեցինք հազարավոր եղբայրների և քույրերի Հայաստանում հայրենիքում, որոնք առուծաբար մարգումթեցին թշնամու դեմ, իրենց լավագույնը, կյանքը զոհաբերելով վասն հայրենիաց, հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն հայ ժողովրդի։ Այսօր մենք այստեղ հավաքվել ենք առաջին հերթին հիշելու նրանց, նրանցից շատերը մեր եղբայրներն էին, մեր զավակները, մեր քույրերը, շատերը ճանաչում էինք նրանցից շատերին և ամեն մի հայ զինվորի կորստի համար մենք ցավ ենք ապրել, որովհետև նրանք գիտակցում էին հանուն ինչ են պայքարում։ Եվ մենք գիտակցում էինք, որ մեր արդարը, պայքարը արդար է, մենք երբևէ աշխ չենք ունեցել օտարի ունեցվածքի, հողի, տարածքի վրա, այլ փորձել ենք պաշտպանելու այն, ինչ որ մերն էր։ Եվ ցավոք սրտի աշխարհը լուռ էր, աշխարհը անտարբեր էր, սակայն այսօր հիշելով այս զինվորներին, հարգելով նրանց անմար հիշատակը, նաև եկել ենք ուխտ կնքելու, ասելու, որ իրենց զոհաբերությունը իզու չէր և նրանց գործը շարունակելի է։ Եվ մենք թեև ցնցված, թեև երբեմն ուսալկված, բայց կամաց-կամաց մեր մեջքը պիտի ուղենք, պիտի շարունակենք նրանց նվիրանական գործը և առավել քան վստահ են, որ մեր պայքարը հաջողելու է և Արցախայությունը հատկապես, որոնց համար է կռիվը, գտնելու է իր ինքնորոշման իրավունքը և վերջնական հաղթանակը պիտի լինի մերը։ Այս հավատքով, այս մտածումներով ենք այսօր հավաքվել այստեղ, անշուշտ վերքը թարմ է, երթակավին ունենք շատ եղբայրներ, որոնք գերության մեջ են, աղոթում ենք նրանց շուտապուտ ազատության համար, աղոթում ենք մեր զոհված եղբայրների հոգիների խաղաղության համար, բայց նաև պատգամ ենք ուղում, որ լինենք միասնական, միասիրտ, միատեղ։ Այս առիթով քիչ հետո մենք պիտի յուրաքանչյուրս այստեղ մեկ մոմ բառենք, հիշելով այդ հազարավոր զինվորներին։ Պիտի մոմ բառենք, նաև խնդրենք Աստծուց, որ խաղաղություն բերի մեր երկրին, մեր երկրի սահմաններին։ Բայց նաև պիտի գիտակցենք, որ ցանկացած պահի մեզանից յուրաքանչյուրը
պետք է կանգնի և շարունակի այս ողբաց տղաների գործը։ Այժմ պիտի խնդրեի նաև դուք ձեր պատգամ ուղեք մեր համայնքին այս նվիրական օրվա առիթով արգելում էր զոհերի հիշատակը։ Շատ շնորհակալ եմ երաշնոր Հովակիմ Սրբազան, Պարոն Արմանդ Աբրահամյան, համայնքի անդամապետ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ այսօր բոլորդ այստեղ ներկա եք գտնվում և մենք միացել ենք բոլորս այսօր մեր հարգանքի խորը տուրքը մատուցելու մեր 44-օրյա պատերազմի զոհերի սրբազան հիշատակին։ Այո, նրանց սրբազան հիշատակին, որովհետև նրանք անկան հայրենիքի համար մահված սրբազան պատերազմում։ Նրանք ընկան, որպեսզի Հայաստանը և Արցախը կանգուն մնան։ Սարսափելի մեզ համար այս 44 օրերի ընթացքում կորցրեցինք մեր ազգի լավագույն զավակներին։ Սակայն այսօր, ինչպես և Սրբազանը ասեց, հարգանքի ներդուրքի հետ միասին պետի ուղտ կնքենք։ Նրանց Սրբազան հիշատակի առջև, որ մեր միասնությամբ, մեր հզորությամբ պիտի հզորացնենք Հայաստանը և Արցախը և պիտի կարողանանք մեր հազարամյա պատմության ուղին շարունակել վերագտնելով մեզ, որպիսի հավիտենացնենք նրանց հիշատակը, որպիսի կարողանանք ապացուցել, որ նրանց զոհաբերած կյանքերը այս ահարկու պատերազմի մեջ կարողացանք իմաստավորել վերագտնելով մեզ, վերագտնելով Արցախը և հզորացնելով ու պահպանելով մեր հայրենիքը։ Միայն այս կերպ ենք կարողանալու հավերժացնել մեր զոհերի հիշատակը։ Խոսքերը չեն կարող սփոփել այս վերքը, առավել ևս նրանց ընտանիքների սուքը։ Սակայն յուրաքանչյուրս մեր մեջ պետք է վերլուծենք և գտնենք այն ձևը, այն ուղին, այն հոգևոր ուղին, այն ճանապարհը, որով մենք կարող ենք հաղթահարել հայ ժողովրդի կյանքում բազում փորձություններ և ողբերգություններ է տեսել։ Ես վստահեցնում եմ ձեզ բոլորից և ես գիտեմ, որ դուք ինքներդ եք այսպես մտածում, որ մենք հաղթահարել ենք այս ողբերգությունը նույնպես։ Շնորհակալություն։
Your Excellency, the Ambassador of the Republic of Armenia, Your Grace, Bishop Hovakim, dear members of the UK Armenian community and guests, I'm speaking on behalf of the British Armenian Group, having paid our respects to the fallen soldiers. Unfortunately, our work is not finished yet because we have a number of Armenian boys still in captivity that we still need to fight for. So I'm just going to read a quick speech. Since the trilateral ceasefire agreement was signed on the 9th of November 2020, ending the military action in Nagorno-Karabakh, the Azerbaijani government has refused to comply with Article 8 for the immediate exchange of all prisoners of war between Armenia and Azerbaijan. This grossly violates international human rights laws and the Third Geneva Convention about the treatment of POWs. Since October 2020, international media, including the BBC, Human Rights Watch, have been reporting systematic abuse and abhorrent treatment of Armenian captives, as well as war crimes perpetrated by the Azerbaijani forces. In September 2021, witness statements and testimonies were made public in the latest ad hoc report by the Human Rights Ombudsman in Armenia, Arman Tatoyan, providing ample evidence that Armenian hostages are subjected to shocking humiliation and vile abuse. The British Armenian Group of Volunteers was created during the 44-day war against Artsakh and has been campaigning internationally as well as nationally to raise awareness about the humanitarian crisis since the start of the war 1 year ago. Among our actions, there is a petition which has accumulated 35,000 signatures, becoming one of the most successful petitions on change.org. The group has been sending monthly letters to the British government and all 650 members of the UK Parliament, world leaders and decision makers at the United Nations, human rights organisations, Council of Europe, OSCE, Minsk Group co-chairs, the International Red Cross, Amnesty International, as well as human rights lawyers and specialists on the appalling crisis of Armenian hostages held in Baku. Between lockdowns due to the COVID-19, protests have been organized by British Armenian at Parliament Square in December and July. As British citizens and voters, we have been angered by the British government continuing support for Aliyev's corrupt regime. As long as the Azerbaijani government remains unpunished for war crimes, including ongoing ethnocide and genocide of ethnic Armenians, we will witness more We will witness more unlawful arrests, torture of ordinary citizens and servicemen on duty, continuous loss of historical and legal Armenian lands, loss of innocent lives. We demand the immediate release of all civilian hostages and prisoners of war held illegally by Azerbaijani authorities since the end of the ceasefire agreement of 9th of November. International observers to attend and denounce the sham trials and visit Armenian hostages in Baku. Sanctions against Aliyev's dictatorship for war crimes and for Azerbaijani regimes as arrogant disregard of human rights and international treaties binding the United Nations member states. You can find out more information about this group by emailing info@britisharmenian.org and visiting the Facebook page British Armenian. If you need information on how to sign the petition, just come and speak to us. Thank you for listening. Մենք պիտի ավարտենք այս արարողությունը, ավարտքով արճահով պիտի անենք մեր եղբայրների, հոգիների խաղաղության համար և Աստծո խաղաղություն անցնենք. Սուրբ եղիցի
Sie hören Gott zu mir, soll zu mir, Vater, auf jenes Amen. Amen.